mi avo tartasum nachkeritmech achkeritmech dem kit jepi da husahat husahat uber husahat uber yes ay sorgonum em kezim ser no heranum im sertin ay sor minor verke averanum u im ser pokvas churi churi naman oror gume ashnan kamut ashnan kamut ashnan kamut o kami kami pokirim ser narantsavi eto hampiril pokvas ke gvetsari tover ketsav chobachari zarin tovtsav chobachari Konelas yeril te guzaynanir baysayt besminayir baysayt besminayir ah konelas yeril te guzaynanir baysayt besminayir astrere cherelen achkerin unayumen apshats nervera mispanek mispanek zerse nugegror te elche unena որևէ հավասի կարմը եւս կուխավելնալու այս հոյակապ հաստատության Արարատ մասնաճյուղի շենքին վրա եւ անոր համար ժողովեմ որ դերը օրտնե փոլորի դերը օրտնե Ամիրյան ընտանիքի այս բարերարությունը որբեսի մենք միասնապար արավել եւս գերդենք մեր տունը այս իմաստով հրավիրեմ փոլորը որբեսի հայրմերը միասնապար արդարան կորտնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր, որ հերգինս ես, սուրդ եղիցի անունքո, եգեստե արկայությունքո, եղիցին գամքո, որբեց հերգինս եվերգրի, հաստ մեր հանաբազոր տուր մեզ այստոր, դիկոյ արկայություն և զորություն և հարկավիդյանը սավիդենի ծամեն, բահբանիչ և հույս հավադացելոց Քրիստոս աստված մեր, բահյա, բահբանյա և որդնյա, Հոմենք մենի մեծ ընտանիքս և հատկապես Արարատ մասնաճյուղս իր փոլոր գազմերով, մարմիններով, եղբայրներով և քույրերով և հատկապես օրհնել էր այսօր Ամիրյան ընտանիքի անդամները, ընդովանիավ սուրբ և պատվական խաչի վտքոյի խաղաղության, փրկյա ազատի երևել և հաներևույթ թշնամբույն, արժանավոր յակոբության փառավորելս քեզ Mispanek, mispanek, zerse, duge gror te elche, unena. Այսօր թողնում եմ քեզ իմ սեր ու հեռանում Իմ սերտին այսօր մի նոր վերք է ավելանում Ու իմ սերը պոկված շուղի ճյուղի նման օրորվում է աշնան կամուց, աշնան կամուց, աշնան կամուց Ո քամի քամի պոկիր իմ սերն առանցավի Հետո համպյուրիր պլոկված կել վծարի Tolver kotsav chabatchari, tsarin tolsav chabatchari. Ach konela sieril te guzaynanir, vaysayt besminayir, vaysayt besminayir. Konela sieril te guzaynanir, vaysayt besminayir, vaysayt besminayir. Astrere cherelen achkere. Unayumen apshats mervara. Misvanek, misvanek, zersi. Ye grote elche unena O
Kami kami bokirin sen arantsari Eto hamkurir polotvatske vetsari O kami kami bokirin sen arantsari O kami kami bokirin sen arantsari O kami kami bokirin sen arantsari Usni aro tardasom nachkerit mech achkerit mech dem kit jepi usahat uber chu sahat uber yes ay sortonum em kezim sen no heranum im sardin ay sol minor verke averanum u im ser pokvat chugi chugin man ororgume ashtan khmut Ashnankamuts O kami kami pokirim ser narantsavi Eto hamkurir blokmatske gvetsari Tover ketsal chobatchari Zarin toktsal chobatchari Ach konelas yeril dete guzainanir baitsait besminair baitsait besminair Ach konelas yeril dete guzainanir baitsait besminair baitsait besminair Աստղերը չռել են աչքերին ու նայում են ապշած մեր վրա մի սպանեք ձեր սերը դուք երկրորդ էլ չեք ունենա Այսօր թողնում եմ քեզ իմ սեր ու հեռանում Իմ սրտին այսօր մի նոր վերք է ավելանում Ու իմ սերը պոկված շուղի ջուղի նման օրորվում է աշնանքամուց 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 Օ քամի քամի բոկիր իմ սեր նարանցավի Հետո համքյուրիր պլոկված կեղը վծարի Tolver kotsal chabatchari Tsarin tolsal chabatchari Ach konela sieril dete guzainanir Baisait besminair, baisait besminair Շատ շնորհակալ եմ ամենուս, որ ներկա եք եղել և հարգել եք մեր բարերարներին և նույնպես շնորհակալ եք ձեզնից և ձեր ընտանիքին, որ միացել եք մեզի Մեզ համար շատ մեծ ուրախություն է, հենց որ մի հատ նոր նվիրատու միանում է մեր ընտանիքին Անցյալ 30 տարվա ընթացքին այս կազմակերպությունը մեկ հատ եկեղեցի մեկ սենյակից, որ հիմա Թուֆենգյան մանկամսուրն է գնացերա Բրադվեի շենքից եկերա ներկայի կենտրոնը և հետո հիմա արդեն գնում ենք մեր երկրորդ կենտրոնը ունենում ամեն նա քաշին մարդիկ են եղել, որ շատ տարբեր առիթներով իրանց անձնական անձեր են, անձնական զոհաբերություն արել են և Արարատին են նվիրել ես պիտի ասեմ, Արարատում մաս կազմելը ինձ համար մեծ հպարտություն է Արարատ այն կազմակերպություններից է, որ նման գաղութում շատ քիչ կա, եթե ասեմ չկա, մեկից շատ արդեն բանա, exaggerate նմանում. Ամեն օր Արարատում 400-ից ավել երեխա է, մեկ հատ ժողովասրահ լինի, որ մարդիկ որ ստեղ ժողով են անում, ամեն երեխերքը գալիս են, ամեն օր մեր սենյակներում աշխատանք կա, նրանք որ գալիս են ստեղ, հենց հիմա կա, հենց հիմա աշխատանք կա, եվ մենք աշխատանք ես պատը կապենք և մեկ ինչ ավելի ժողովի համար ավելի հանդարտ, մետեղ լինի, որ մարդիկ կարողանան օգտվեն։ Նրանից հետո մեր առաջարկ եկա, որ մեկտեղ պետք ունենք իբրև presentation room, մեկտեղ, որ եթե մենք մարդա, եթե մենք ուզում ենք մեկը գա, որ ուզում ենք ներկայացնենք Արարատը, երկու ժամ տևում է իբրև Արարատական բացասենք ինչ է, այսինքն այն, որ մեջը նա իմանում է, գնա դու green gym, blue gym, gymnastic և այլն իմանում ես ինչ է,
But արատիս դուրս մեկի համար որ ուզում ես բացատրես, շատ դժվար է. Ուրեմն մտածեմ presentation room, այնտեղ լինի որ մենք կարողանանք կամ, մենք արդեն board room ունենք. So նպատակ է սենյակի են չէր որ մենք միասին երկրորդ board room ունենանք. Robert, Minasian Robert, you know, Chaman, you met this last. We can't get a project to go on the two on the window. So, what you call Robert? I said, okay, may you have got a Iraqi office and get a hundred government to talk to him. Minakis, you want to come to talk well. That's what Robert English has shown our Kalima to be. She never had to talk in the land. We start from our custom darkness. From a brochure, this thing, Karin, I'm going to go to the next one. Երկրորդ կենտրոններ ունենալով իհարկե նեղություններ դեռ երթալու է շարունակվելիա ձեր մասնակցությունների մեջ ունենալու են վստահ եմ արդեն իսկ ունենք եւ նորեն շնորհակալություն թե անցյալի համար հիմնավա համար եւ Եթե մեր բան պիչ չանե, որոշ չի վերջանաչ։ Ուրեմն բատկեն Ամիրյան Media Room-ը մեր նախավերջի, ասենք թե մեր առաջի կենտրոնի նախավերջի տեղն ա, որ կա, որ մենք իրան ձևացան անուն է, անուն ունենք, ամենամեծ մեր տեղերից մեր Blue Gym-ն ա։ Մեր Blue Gym-ը, որ կոչվում է Blue Gym, որտեղ դժվարտաբար մենք չենք կարող։ Ո՞վ գիտի ինձ առանցարի։ Ո՞վ կամի կամի, ո՞վ գիտի ինձ առանցարի։ Ո՞վ կամի կամի, ո՞վ գիտի ինձ առանցարի։